Լիաննա Տեր-Մինասյան այստեղ է, Լիաննա ջան, բարի լույս։ Ողջույն, ողջույն, բարի լույս, բարի լույս։ Մեր մի քիչ հա, եթե կարելի է, մի քիչ մոտի։ Բարի լույս։ Լիաննա ջան, մեր ամենից ամենա Լիաննան, շատ ուրախ ենք իրոք, շատ ուրախ ենք ես տեսնել այսօր բոլորս։ Ես ուրախ եմ ձեզ տեսնել։ Որովհետև միշտ սովորաբար այսպես միշտ հակառակն է լինում, որովհետև երբ սովորաբար մենք միշտ լինում ենք քո հարթման հյուրը, պարտադիր իհարկե տարբեր է լինում, դու ես մեզ հարցակնում, իսկ արի ու տես այսօր մենք ենք ես հարցակնելու մուրը կհանենք։ Այո, ավանդական տենց միշտ իմ բոլոր եթերների նախաբաները միշտ տենց ա լինում, որ ասում են սովորաբար դու ես մեզ հարցակնում, բայց հիմա մենք ենք քեզ հարցակնում։ Այո, մենք ես մի քիչ կտանջենք, դեմ չես լինի, լավ առումով իհարկե։ Որովհետև մենք ես ինքանից սիրում։ Բարի սախարը տանջել։ Դու գիտես։ Դու գիտես դե բարի լուսով է պետք տանջել, որ հետո օրվա մեջ ոնց որ նայ տանջելը ու խաշուտելը դա նույն բանն է, որովհետև դրանից հետո արդեն կարող ես հանգիստ քնել, երկուսն էլ ձեռով պետք է անես։ Խաշի սեզոնն էս բան չունեմ ասելու, որ բացված է, պարզապես ես խաշ չեմ։ Երկուսն է բերաններն անպայման օգտագործում։ Լավ, ուրեմն Լիան ջան, հիմա մի քիչ իհարկե դեռ կխոսենք ամենից ամենայի մասին, բայց հիմա խոսենք սոս ցանցերի լայվերի մասին Արմեն։ Հիշեցնենք Լիաննա, մենք ուղիղ եթերում ենք Instagram, Facebook, YouTube Radio Jan Ketkov եւ ձեզ ողջունում են մեր հետեւորդները, օրինակ Հասմիկը Մկրճյան ասում է ջերմ ողջուններ Լիաննա Տեր-Մինասյանին եւ բոլորին։ Փոխադարձ ջերմ ողջուններ բոլոր Լիաննան ասում բարի առավոտ բոլորին։ Շատ Մերլին Սկանդարյան ողջունում Գեղեցկուհի հյուրին։ Օ, մերսի շատ բոլորին, բարի առավոտ, բարի օր եւ պոզիտիվ ուրախ տրամադրությամբ սկսեն օրը եւ շարունակեն նույն տրամադրությամբ, նույն ոգով։ Մենք էլ կփորձենք բարձր։ Շատ լավ, Լիաննա ջան։ Օ, Լիլի Տեր-Մինասյան։ Ես առանձնատուկ մինչ սկսելը ուզում եմ ողջունել քո քույրիկին Լիլիթին Տեր-Մինասյան, որովհետև Լիլիթը ամսեց անպայման անջան։ Ինչ հիմա երբ որ իրան Լարը Վեբրեն ասում են։ Լարը Վեբրեն։ Նա հենց հիմա մեր Facebook-յան լայվին հետևում է, գրել է ողջույն։ Дорогая Ларочка, доброе утро, good morning, guten Tag ու այդպես էլի բաներ։ Լա, կարդացի ես բանը այդ ինչեր անունը գրել ես Մարկարի մասին։ Մարկարի Լիաննա ջան, հիմա նայ, իհարկե դա ունիկո յուրահատուկ է, որովհետեւ ուզում եմ չէ մի ընդամենը սկզբից պատկերացրած քանի տարի է ամենից ամենան եթերում, որովհետեւ ամենից ամենա ինձ համար դա ոնց որ Սանտա Բարբարան, Սանտա Բարբարան վերջացել է, բայց ամենից ամենան կա շարունակվում։ Հա, ինքը Սանտա Բարբարը դերասաններ այսպես տարիքով արդեն մեծացան, արդեն նոր սերունդներ եկան, փոխանցել են, բայց ամենից ամենան մնում է։ Ամենից ամենան կարելի ասել, որ ATV հեռուստաընկերության առաջին նախագծերից մեկն է, 10 տարի առաջ ես եւ Հրաչ Քիշիշյանը միասին որոշեցինք, որ պետք է ստեղծենք մի պրոյեկտ, մի նախագիծ, որի շրջանակներում պիտի հավաքվեն ամենից ամենաները, տարբեր անվանակարգեր, եւ այդ ամենի այդ անվանակարգերի շրջանակներում հավաքվեն ամենից ամենապերսոնաժներ, որոնց թվում պարբերաբար լինում ես դու։ Շատ շնորհակալ եմ քեզ դրա համար։ Արտինե ջան, դու ես քո հեռախոսահամը։ Ուրեմն այս հաղորդումից հետո դու անպայման պետք է լինի։ Ես մոս ջան ասեմ, որ իրոք Լիաննայի մոտ յուր հյուր գնում ես, իրոք շատ լավ անցնում, որովհետեւ դա այն տիպի չէ, որ ինչ-որ հարցազրույց ու գնացի։ Միշտ հարցազրույց, հետո նստում ենք, ճուրջ ենք խմում, շատ հետաքրքիր։ Սիրով, սիրով։ Հատկապես որ դու միշտ ամենից ամենան ես հավատում։ Այո, մենք նույնիսկ ամեն անգամ, երբ որ ինձ մոտ հյուր ընկալում է, թե Արմենը, թե Արփինեն եւ թե այդու հետ նաեւ։ Դու հետ ես դուքի։ Հա, ես քո հետ դեռևս պատմություններ ունենք, բայց Թադի հետ, Թադի Թաթի, այո, Թաթի։ Մնոյանին եք։ Մենք մի պատմություն կհիշենք այսօր, արի կհիշենք այդ պատմությունը եւ կպատմենք մեր ռադիո լսողներին, մեր հետեւորդներին, բայց եւ այդ պատմությունը կհիշենք եւ առասարակ մի քիչ կզրուցենք ամենից ամենա, բայց ես ուզում եմ նախ հարցնել Լիաննա ջան, տնտեսագետ մասնագիտությամբ։ Դիվանագետ։ Էն էլ դիվանագետ, տնտեսագետ, էն էնց դաշնամուրա նվագում Լիաննան, որ ուղղակի դաշնամուրը այդ սև վառվում է միանգամից այսպես նվագելուց, այդ նվագումը ոնց էսպես երկել է։ Դե երկել էլ չեմ ասում, որովհետև եթե երկել ասեմ, ուղղակի կարող է ստեղից միած այսպես դաշնամուրը վառվի ու վերևս այսպես օդ գնա միանգամից հրշեջ։ Այս տաղավարում բազում զայնագրություններ են, այսինքն այդ հրաշալի լավ մասնագիտությունները թողեցիր եւ շատ հրաշալի եւս մի մասնագիտություն ընտրեցիր եւ կոմոդ շատ լավ է դաստացու, բայց ինչի նրան կանտեսեցիր։ Քանի որ
ճիշտ ասեմ, թե հետաքրքիր։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Միշտ ճիշտն է հետաքրքիր։ Հա, մե ուրեմն ասեմ ձեզ, սիրելիներս։ Այստեղ դետեկտոր է միացրել։ Քանի որ, այո, դպրոցական, դա, քանի որ դպրոցական տարիներին ես, այո, այո, տենց կարելի ասել ողջ դպրոցական իմ կյանքի ընթացքում ես զբաղվել եմ երգեցողությամբ, երգել Տիգրան Հեքիքյանի երգչախմբում, համերգներ, հյուրախաղեր եւ այլն եւ այլն, եւ դրանից հետո միանգամից ու տնտեսագիտություն, դիվանագիտություն, ինչ որ թվեր, ֆինանսներ եւ այլն եւ այլն, ես զգացի, որ ինչ որ մի բան այն չէ։ Եվ ճակատագրի բերումով ունեցա հնարավորություն կրկին վերադառնալ, բայց արդեն հեռուստատեսության դաշտ, որպես հաղորդավար։ Այո։ Եվ կարելի ասել, որ դա, չգիտեմ, ինձ գերեց, տարավ, եւ դե տնտեսագիտությունը եւ մնացած ամենը դա գիտելիքներ են, որոնք որ ինձ օգնում են կյանքում։ Դիվանագիտությունն էլ, դե նաեւ հոգեբանությունը, որը որ հնարավորություն է տալիս իմ բոլոր հյուրերի հետ լինել առավել այդպես։ Այո, ես դա գիտեմ։ Անկեղծ բացել նրանց լավ իմաստով։ Դե հիմա ճիշտ ասենք, Լիաննա ջան։ Այո։ Ճիշտ է այն էր, որ, այո, Արմեն Ամիրյանի թեթև ձեռքով, կարելի ասել, ով կարելի ասել ինձ մանկության տարիներից տենց ճանաչում, որտեղ մենք հարևաններ էինք։ Մի օր տենց ասեց Լիաննա ջան, Խաչմերուկ էր վարում հաղորդում, հիշում ես այդ հաղորդումը։ Հա, չէ, դու չես հիշել, լավ է, ես պետք է հիշեմ։ Ասեց, դու մի հար, չի վաղ, սիրուն սիմպատիշն է աղջիկ, ի՞նչ գործ ունես տնտեսության հետ։ Ավելավա պրոյեկտ մտածի, մտի հեռուստատեսություն ու տենց էլ եղավ։ Ու շատ ճիշտ եղավ, որովհետև այսօր ես էլ եմ ասում, ունենք մի հաղորդ։ Ես առասարակ կարծում եմ, որ անգամ եթե գա մի օր, որ երբևէ ամբողջ երկրագնդում, լավ չենք ասում, Հայաստանում առասարակ ոչ մի հեռուստատեսություն չլինի, ոչ մի տեսակի, միևնույն է, ամենից ամենան կլինի եթերում։ Ոնց չգիտեմ, բայց գիտես, ես ամենից ամենայի մեջ ամենաշատը ինչն եմ սիրում, այդ փոքր այդ սաունդթրեքը այրա մեջան։ Հաշարը նաև Միացյալ Նահանգներում պան Արմենյանով է հերարցակում, այնպես որ մեր ամերիկահայ հեռուստադիտողները ևս հնարավորություն ունեն հաղորդումներին հետևելու։ Ես օրինակ հիշում եմ, երբ օգոստոսին, անցյալ տարի օգոստոսին, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի, այսպես մտա մի տեղ, հա, այսպես ասեմ, եւ Pan Armenian TV-ին տեսա հանկարծ ինձ ու քո հաղորդման մեջ։ Նա ինձ լավ զգացի, որտեղ ես եմ այս։ Հաճելի զուգատիպ։ Այո, հաճելի զուգատիպ։ Լավ է։ Լավ, հիմա երբ չհիշեցինք մենք այն պատմությունը, մենք հիշելու ենք ավարտին։ Հիմա ես մենք խոսեցինք քո երկելու մասին, մենք հիմա քեզ հետ խաղ ենք անցկացնելու, որը կոչվում է գտիր բար։ Այ հիմա կտեսնենք, դու իհարկե շատ լավ երգես, դրանում կասկած չկա, բայց որքան դու կկարողանաս երկի բարերը գտնես։ Ահա, հիմա նայ, խաղը հետեւյալն է, մենք երեք հատ երգ ենք լսելու, ամեն մի երգը կտրվելու է, եւ դրանից հետո 4 տարբերակ քեզ ասելու եմ շարունակության, հա, եւ դու պետք է ճիշտ ընտրես։ Իսկ պոպուլյար երգեր են, թե ոնց։ Կարող է լինել պոպուլյար, կարող է լինել պոպուլիստ։ Չպոպուլյար։ Չպոպուլյար։ Չքաղաքականացնել եւ առաջացնել։ Ես բացարձակապես պոպուլյարը, պոպուլյար եւ ոչ պոպուլյար, բացարձակապես։ Մեր հետ կապ չունի բացարձակ։ Պոպուլյար, այո, պոպուլյար եւ ոչ պոպուլյար կլինեն։ Եվ դու կընտրես տարբերակը, ես քեզ ուզում եմ ասել, որ Արփին եւ Մոսը քեզ են աջակցելու միանշանակ, ես նեյտրալ եմ ինձ պահելու։ Արփին նայ ոնց հուրախանում, որովհետեւ Արփին գիտի, որ եթե ինքը քեզ աջակցի, ես պահին Հաջորդ հաղորդման ընթացքում կրկին Արփին կգա։ Ամենից ամենը աջակցող հաղորդման։ Եթե պատրաստ ենք հիմա 0-0, մենք սկսում ենք խաղը Լիաննա Տեր-Մինասյանի հետ, գտիր բառը, և լսում ենք առաջին երգը, և այնուհետև սկսպասես 4 տարբեր կը չշտապես, 4 տարբեր կսեմ նոր, գնացինք։ Ահա, տեսա։ Կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, առաջի տարբերակը, բայց էլ չգտա։ Երկրորդ տարբերակը, կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, նրան չհասա։ Երկրորդ տարբերակը։ Երրորդը, կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, ջրի մեջ ընկա։ Կարապի լճի ջրի մեջ, եւ չորրորդը, կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, քանի Ուեստին տեսա։ Դե շատ ակտուալ է քենի Ուեստի տարբերակը, բայց ես կարծում եմ, որ այդ տարբերակը չէ, ինձ թվում է երկրորդ տարբերակն է, չգիտեմ։ Երկրորդ տարբերակը, բայց նրան չհասա։ Հա։
Նայ, մենք լավ, համարենք Քարդաշյանի ցեղին դնենք մի կողմ, այսպես, հա, հիմա 3 տարի։ 3 մարդու ծնունդն է եղել, հանգիստ թող Արմեն։ Քենիթի, ոչ Քիմի ծնունդն է եղել։ Ինքը հիմա Քիմը չի, ինքը հիմա Հեհին է։ Ինքը Քիմ չի, ինքը Հեհին է։ Հեհին է, Հեհին է։ Հեհին է Քարդաշյանը։ Ամեն դեպքում Քարդաշյան Ուեսթի ծնունդներ հանգիստ թողենք նրան։ Մենք միշտ էլ հանգիստ ենք թողնում։ Թողվես դա։ Մենք չի որ, մենք իրան հանգիստ ենք։ Այնպես է, որ բարբերաբար ես էլ եմ հիշում իրան ամենից ամենայի շատ։ Ճիշտ ասում, իրան թող ամուսինը հանգիստ թող, մենք ինքը մենք ով ենք։ Մենք ուր, արա, մենք մերով բավարարվում մարդ ենք։ Հեչ։ Երեք տարբերակից։ Նայ, ուրեմն բայց էլ չգտա, այսինքն ես վազեցի, բայց էլ չգտա, նայ, տեսա վազեց, երկրորդը նրան չհասա եւ ջրի մեջ ընկա։ Ես քեզ ուզում եմ ասել, որ շատ անգամ երկրը անդրամաբանական է լինում, այսինքն մեկ է հոպ կարող է ջրի մեջ ընկան լինի ճիշտ։ Ես ուզում եմ դամպմեն դու աշվառնես Լիաննա։ Հա։ Երեք տարբերակն էլ այդ բացի Քենի Ուեսթից էլի, ինքը էլ էսպիսի միստական է, բայց ինձ թվում է հակված եմ երկրորդ տարբերակին։ Դե եթե Կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա։ Մի շեղին, երկրորդ տարբերակն եմ ուզում, վայ։ Երկրորդը, նրան չհասա։ Հա։ Այսինքն նայ, Կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, բայց էլ չգտա։ Կարող է սա է։ Վազեց, բայց չգտա, ուր այս աղջիկը, ուր, մտավ կարապներն են ընդել լողում, աղջիկներ, հնդիկներ են գնում գալի, չինա բան են։ Տենց։ Տենց։ Բայց տարբերությունը մեծ չի առաջին երկրորդ տարբերակին։ Ում տար։ Բայց էլ չգտան եւ նրան չհասա։ Այո։ Հա։ Դե ջրի մեջ էլ ենք ակարային։ Վատատեսական տարբերակն են։ Երկուսն էլ վատատեսական են։ Նենցա որ բոլորն են վատատեսական, բայց գոնը մի քիչ տենց թեթևի մեջ։ Ավելի թեթևի մեջ վատատեսակ, թեթևի մեջ տարբերակ ենք ստացում։ Որն է ընտրում, դե ասա։ Ջրի մեջ են անկալա, բացառենք, ընտրենք, բայց էլ չգտա եւ նրան չհասա տարբերակը։ Նրան չհասա։ Նրան չհասա, ոչ թե բայց էլ չգտա։ Գտա։ Բլյումը։ Լավ։ Երկրորդ տարբերակը։ Երկրորդը։ Նրան չհասա ընտրեց Լիաննա Տեր-Մինասյանը, սա առաջին հատվածներ, առաջին երգի հատվածներ, իսկ դա ճիշտ է, թե ոչ, մենք հիմա կլսենք եւ կշարժվենք առաջ, առայժմ 0-0։ Դուք հերու, այն սիրու աղջիկան ինձ մոտ բերել, Կարապի լճի մոտ մի աղջիկ տեսա, ես վազեցի, նրան չհասա։ Այո, ջախջախեց Լիաննա։ Լիաննալի։ Լիաննան սիրելի ռադիո լսողներ, սիրելի երթուղիներ, պարզում է, որ Թաթուլ Ավոյանի շատ վառ երկրպագունը եւ հուշակեց նա միանշանակ երկը միանգամից, դու կարծում գիտեի։ Որքան էլ որ դու չէի շեղում ինձ, տեսար, ես համառորեն պնդեցի, որ դա երկրորդ տարին։ Դե ես այնպես է ճուզեցա, որ շատ շեղեքես, ես ուզեցա, որ դու ճիշտը պատասխանես։ Դու որ գալիս ես ամենից ամենաընդհատողն է Լիաննան։ Ճիշտ են դադար։ Հա, օրինակ որ գալիս եք ինձ մոտ եւ ով է նախ օրագրի շրջանակներում եք լինում, ես դες միշտ օգնում եմ, միշտ հուշում եմ։ Ճիշտ է, միշտ օգնում ես, մենք էլ ենք քեզ միշտ օգնելու։ Իսկ դուք միշտ չեղում եք։ Ես այդ դեպքում քո կողմից եմ, այդ դեպքում մոս արփին հակառակ ես քո կողմից եմ։ Վերջացա։ Գնացինք 1-0, Լիաննա Տեր-Մինասյանը հաղթում է, իսկ հիմա անցնում ենք երկրորդ երգին։ Ասում եմ ձեր փողոցով, հուշերիս մեջ ես իմանգի, գարնան ծաղիկ ես ինձ համար, կարոտ եմ քեզ իմանգի, ուզում եմ երազ լինենց, հոգուս մեջ կրակ վառես, կարոտ եմ քեզ ես իմանգի, ուզում եմ երազ լինենց, հոգուս մեջ կրակ վառես, կարոտ եմ քեզ ես իմանգի։ Այստեղ հիմա պետք է գնամ։ Կարոտ եմ քեզ ես իմ անգին եւ շարունակությունը։ Պարսկահայ աղջիկ։ Երկրորդը՝ սփյուռքահայ աղջիկ։ Երրորդը՝ տան պահած աղջիկ եւ չորրորդը՝ տանը մնացած աղջիկ։ Երկրորդը ո՞րն էր։ Երկրորդը։ Երկրորդը։ Ո՞րն էր, ո՞րն էր։ Սփյուռքահայ։ Այսինքն դու ո՞տեղ չի կապչուն, երկրորդն էս միշտ ընտրում։ Չէ, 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 չէ։ Երրորդը։ Երրորդը տան պահած աղջիկ, ասեմ քեզ։ Տան պահած աղջիկ։ Ոխ, ցավը տանեմ, այս սիրում եմ, որ մարդը ճիշտ բաներ է միանգամից ասում։ Տան պահած աղջիկ ընտրեց Լիաննա Տեր-Մինասյանը։ Եվ հենց հիմա տան պահած աղջիկ ընտրեց Լիաննան, և մենք հիմա կլսենք ճիշտ տարբերակը։ Պա-պա-պա-պա։ Ուզում եմ երազ լինես,
հոգուս մեջ գրագվարես, կարոտ եմ քեզ, ես իմանի Պարս կա հայախշի Պարսկահայ աղջիկներ ճիշտ տարբերակը Լիաննա ջան Պարսկահայ Պարսկահայ Զարգացնում ենք հայ պարսկական հարաբերությունները Չէ հիմա երկը էսպես էր հիմա դրա համար երկը պոպուլար ոչ պոպուլար հա առաջը 1-1 Հա հայերն ու պարսիկները վաղեմի բարեկամներ Լիաննա ջան ես հիմա ուզում եմ որպեսզի մենք կենտրոնանանք որովհետև մեզ վերջի երկն ա մնում ես ուզում եմ անպայման դու հաղթես Այո Արփինելա ուզում ենա դեմքից զգում եմ որ ուզում ա դեմքից զգում եմ որ ուզում ա մոսնելա ուզում հա մոսնելա ուզում արդեն նervայնությունից նայ արփին դու արդեն սենց անում Մեկ-մեկ Լիաննա Տեր-Մինասյանի հետ խաղում ենք գտիր բարը առաջը 1-1 եւ վերջին երրորդ երգն ենք լսելու եւ վերջի երրորդ երգից հետո կպարզենք հաղթում ենք այս խաղը թե ոչ Գնացինք լսենք Նուկը Միշտ արևածագին շողերն են փայրում եւ այդ շողերի տակ քեզ եմ օրոնում երջանի երի Kakura Siru Mala yes du Yes kes mala Սիրուն բալա ես դու ես քեզ մատաղ ես խնդրեմ մոսնո արփինել անպայման շատ կենտրոնան որ դա պետքա փորձենք օգնել որպեսզի նայ սիրուն բալա ես դու ես քեզ մատաղ առաջին տարբերակը անահիտ սիրուն բալա երկրորդը մերիկո սիրուն բալա երրորդը սուլիկո սիրուն բալա եւ չորրորդը խացիկո սիրուն բալա Ես վալիկո էլ եմ ասում։ Դե սուլիկո ես դա մատ խացիկոն եմ, խացիկո սիրուն բալա։ Դե երրորդ չորրորդը միանշանակ խացիկո։ Միանշանակ անահիտ մերիկո սուլիկո խացիկո։ Խացիկոն դե մի քիչ եւ երրորդ սուլիկոն էլ մի քիչ ինչի, խացիկոն էլ ինչի։ Դե տենց։ Նայ, խացիկո սիրուն բալա, ինչի ունենք ինչ սիրում այդ խացիկոին, դրել է անունը խաչ, այդ չենք մենք այն խացիկոյի մասին խոսում։ Պատկերացնենք, հա, տխուն խացիկոն չինք, ուղղակի ինքը սիրել այդ անունը եւ դրել է այդ այսու մասին երկումա կամ չի երկում ինչ որ խացիկոյի անունը եւ խացիկո իմ սիրուն բալա։ Այսինքն ես պատկերացնում եմ այդ խացիկոյի տեսք։ Տխուր դեմքով, տենց։ Տխուր դեմքով, տենց ինչ որ մի հատ խացիկոյա։ Այ Խաչիկո սիրուն բալա Սուլիկոնը դա տենց ինչ որ բան է այդ հայ-վրացական հարաբերությունները Չէ հայ-վրացական հարաբերություններն եք զարգացնում այս պարագայում այնտեղ պարսիկներն էին այստեղ վրացերն էին այո հայ-վրացական շատ Համաբանությունը ինձ հուշում է կամ առաջին կամ երկրորդ տարբերակը, բայց քանի որ Անահիտը գեղեցկության, հա, Աստվածուհին է, ես կարծում եմ, որ առաջին տարբերակն է։ Այսինքն Անահիտ սիրուն բալա։ Բալա։ Չենք մենք կարծում, որ օրինակ Մերիկո սիրուն բալա լինի։ Մերիկոնի շատ։ Գրեգ Հապեշյան հուշում է Մերիկո տարբերակը։ Նայ, Գրեգ օրինակ հուշում է, Գրեգը չգիտեմ որտեղից գիտի, ճիշտ է թե ոչ, բայց Լսել է այդ երգերը։ Այս երգը չեն լսել ոչ ոք, ես գրեցի առաջին անգամ միան Խաչիկոին եմ գող։ Խաչիկոին օրինակ Մոսը, դու Արփի ջան, որ տարբերակն ես կամենում։ Ասասուլի, ասասուլի։ Դու ասա։ Ասասուլի։ Մերիկո։ Մերիկո դու, Անահիտ, ես չեմ, չունեմ տարբերակ։ Այսինքն դու պետք է ընտրես Խաչիկո, Մերիկո եւ Անահիտ տարբեր։ Սուլիկոն արդեն ոնց որ դուրս է գալու այդտեղից։ Խաչիկոն է ոնց որ տենց չի։ Այսինքն Անահիտի եւ Մերիկոյի մեջ մենք պետք է ընտրենք տարբերակը։ Լավ տարբերակ իհարկե, ես Լիաննան շատ ճիշտ տարբերակ հետաքրքիր ամենակարևորը, որովհետեւ ռոմանտիկ, որովհետեւ Անահիտ սիրուն բալա։ Բայց ես ոտքի եթե դա համարենք, որ մեր հայ ժողովրդի կողմից սիրած տենց ֆորմատի երգը, արի ես գիտեմ, կարալի Մերիկո։ Կարա Մերիկո լինի։ Դրա համար նա ես ինչ եմ առաջարկում։ Արի որ հիմա մարդ ես, հա։ Սենց ասենք, ես մենք ես իհարկե դու մեր շատ լավ ընկերն ես, շատ մտերիմ ընկերը, մենք ես շատ սիրում ենք, դրա համար եթե պարտվենք, ես ընկերովի պարտվենք, ընկերովի, հա, այսինքն վերցնենք օրինակ մեզ վրա այդ պատասխանատվությունը, հա, վերցնենք, այսինքն միասին, ու դու պարտվես, հա, ու միասին պարտվենք, այսինքն ես քեզ հետ միասին վերցնեմ օրինակ Մերիկո տարբերակը, Ու պարտվեմ։ Ու հա ու բայց մեկը ընկերովի ենք պարտվում։ Դա ուրիշ է, դա ուրիշ զգացում է հաճույքը։ Բայց արի Մերիկո չվերցնենք, վերցնենք Անահիտ տարբերակը։ Անահիտը վերցնենք։ Անահիտը վերցնենք ու երկուսս պարտվենք։ Այո։ Ահա, Անահիտը վերցնենք, պարտվենք երկուսս։ Դե արի ուրեմն եթե դու թողնում ես իմ հասոսը, ուրեմն Մերիկոն վերցնենք, պարտվենք։
Մերիկոն ենք վերցնում։ Մերիկոն վերցնում ենք ու պարտվում ենք։ Վերցրեցինք Մերիկոն։ Լիաննայի հետ միասին Լիաննա Տեր-Մինասյանին մենք ընտրում ենք Մերիկո տարբերակը, չգիտեմ ինչի ենք մենք ընտրում Մերիկո տարբերակը, բայց պարզապես այդպես որոշեցինք, որ այսօր որոշեցինք, որ Մերիկոն է եւ վերջ։ Մերիկոն է ընտրում եւ հիմա կլսենք ճիշտ է դա։ Մերիկո ստուդիո։ Եւ կլսենք ճիշտ է դա թե ոչ։ Մերիկո, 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 Լիաննա ջան, մենք քեզ կթողենք, որ դու պարտվես։ Սոնան Չերքեզյան ասում է այսօրվա երգերը շատ անտիկ են։ Անտիկ, անդի, անդիկ, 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 անդի հին երգերը կոչվում է անդիկ, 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 անդիկ երգերը անդիկ են կոչվում։ Թաթի ընտրած երգերը շատ անդիկ են։ Լիաննա ջան, մենք հաղթեցինք, բրավո, դու հաղթեցիր, բրավո, ապրես։ Ընկերությունը հաղթեց։ Ես չի, այո, մենք ոնց չէր լինի իհարկե, բայց դու ամենայն դեպս ուզում եմ քեզ ասել, որ բացի այդ ամենից, հա, բացի այդ ամենից, իհարկե այդքան երկերը գուցե քեզ ցանո չեն, գուցե չցանո չեն, բայց ամեն դեպս դու ճիշտ էիր կրահում, ասես։ Այո, եւ Գրեգն էլ Հապեշյան ճիշտ հուշեց, շնորհակալություն։ Շնորհակալություն Գրեգ ջան, շնորհակալություն, թե չէ մենք կմտածեինք, որ դա անահիտն է ի վերջո։ Եվ Լիաննա ջան, հիմա մենք մի քիչ էլ խոսենք, հա, ամենից ամենահաղորդման մասին կհիշենք այն դեպքը, հա, դու ասեցի կհիշենք։ Իսկ առասարակ ոնց նայ, այսինքն տվյալ պարագայում, այսինքն մոտավորապես 10 տարի արդեն եթերում է։ Այո։ Թեմաները ընտրում ես դու, թե ով է ընտրում այդ թեմաները։ Թեմաները իրանք անսպառ են, ես կարող եմ ասել։ Թեմաները ընտրվում են թե իմ կողմից, թե առաջարկվում են հերոստատիտողների կողմից, թե մեր Facebook-յան, Instagram-յան, հա, համացանցի հետևորդների կողմից։ Մի խոսքով, ընդունվում են բոլոր առաջարկները, եւ եթե վերլուծում ենք, ուսումնասիրում ենք, հասկանում ենք, որ ինքը mainstream-ի, ինքը հետաքրքիր է հերոստատիտողի համար, ապա այդ թեմայի շուրջ սկսում ենք մտածել, հավաքում ենք մարդկանց հետաքրքիր եւ այտենց այսինքն եւ նայվ ես դե ոնց հասկանում։ Պարբերաբար նաեւ կան թեմաներ, որոնք որ պարբերաբար անդրադառնում, ոչ թե կրկնվում են, այլ նորից այդ թեմայի շրջանակներում նոր պերսոնաժներ են հայտնվում։ Դե օրինակ իհարկե, օրինակ լավագույն ամենից ամենաերեխաներ նկարվում են, այո, ամեն տարի նկարում ենք, մեծ էր, էլի այնքը նկարվում տարիներ հետո, ասենք ամեն տարի ունենք ավանդույթներ նաեւ, հա, ավանդույթներ ունենք մենք, որ ամեն տարի օրինակ երեխաների պաշտպան միջազգային տոնի, որ ասեցի երեխա, հիշեցի, միջազգային տոնի կապակցությամբ մենք անդրադառնում ենք ամենից ամենաերեխաներին, ասենք օրինակ 2009 թվականին, երբ որ անում ենք այդ թեման, այնտեղ Սովկան էր Դևոյան, իր ախոր հետ, Սովկան Դևոյան, հիմա արդեն գիտեք, հիմա արդեն Սաֆիա, Սաֆիա Դևոյան, Նոր Յորք, որը սովորում է գիտիսում, արդեն ընդունվել է, ասում ես, ես պարզապես առաջից օգտվում եմ, ուզում եմ իմ լավ ընկերներին, Զարա ջան, Զարային եւ Վանյային, Ջենմո, որ ողջունեմ, նաեւ Սոֆիա Արայան, այն այն իհարկե ձեզ ողջունեմ, որովհետև իհարկե այս ամենի բան դուք եք։ Կամ օրինակ նորածիններ թեման 2010 թվականի նորածիններին, 2010 թվականից սկսեցինք նորածիններին անդրադառնալ, ամեն տարի որպես ամփոփում անում ենք տարվա աստղային նորածին, այսինքն հայտնի մարդկանց երեխաները, դե 10 թվականի ծնվածները այս տարի արդեն 9 տարեկան են, դպրոցում ունեն նվաճումներ, հաջողություններ, ամենից ամենա դպրոցականներ են դարձել արդեն, արդեն երրորդ օրը, ասենք Հայկոյին երեխեն հենց նայեք ինչ տենց վարկա, ես անպայման համոզված եմ, որ կգա մի օր Սարգիս Մնոյանի տղան, ես անպայման համոզված եմ, որ կգա մի օր եւ ես անպայման կլինեմ քո հաղորդման հյուր, որտեղ ամենից ամենապառավները, ամենից ամենապատիկները, ամենից ամենապառավները, բայց հիմա էլ է կարելի է տանել, ուրեմն հիմա մենք այդ պառավները ասեցի, ուրեմն բանը Վիվիեննա Բաստաջան, մեր բոլորիս կողմից շատ սիրված դերասանուհին, անցյալ օրը եկել էր, անում ենք ամենից ամենա տատիկ պապիկներ, դեռևս եթեր չի գնացել, պատրաստման փուլում է, եւ տենց թորնուհու հետ եկել, ասում է Լիաննա ջան, հիշում ես, ես քեզ մոտ եկել էի, պարող աստղեր, սեքսի մայրիկներ,
Ոսում ես, որ ես եկել եմ քո մոտ տատիկ պապիկներ թեմայի շրջանակներում։ Լիաննա, հաղորդման սկզբում մեր հետևորդներից Արթուրն առաջարկեց, որպեսզի երգեք։ Գուցե ինչ-որ մի փոքրիկ հատված մի հատված։ Այո, առավոտ գիշերով ես որպես պրոֆեսիոնալ երգիչ ասեմ առանց ռասպիևկայի բան տենց ինչ-որ։ Հեսա կազմակերպենք։ Մի հատ փոքրիկ հատված եւ այնուհետեւ ավարտենք մեր այսօրվա թողարկումը։ Բա եւ մեր դեպքը կպատմենք եւ Արի դեպքը պատմենք, հետո նապատմենք, արի դեպքը պատմենք, երկերենք, հետո ես դու գնանք։ Ինչո՞ւ տաքսիստի մասին երկերենք։ Հետո ես դու գնանք։ Դեպքն է։ Դեպքը ուրեմն հետեւյալն է, դու աս պատմին։ Ուրեմն ես կսեմ նախաբանով։ Տարիներ առաջ, երբ որ մենք պատրաստում ենք, եւ ես պարավ չէի եղել։ Այդքան։ Իդեպ ասեմ, որ մենք պարբերաբար անդրադառնում ենք նաև վարորդներ թեմային, որտեվ դա շատ ակտուալ թեմա է, հայտնիները, ղեկին, լավ վարորդ են, վատ վարորդ են եւ այլն, եւ այլն, եւ տենց հերթական անգամ անդրադառնալուց Արմեն Թադևոսյանին, Թաթին, այդ ես եմ, այդ ինքն է, այո, իրան էլ հյուրընկալեցինք եւ նկարում ենք այդ հաղորդումը սովորաբար մեզ մոտ բանում, Նաբերիժնում։ Նաբերեժնիշ։ Որտեղ չկան ավտոմեքենաներ եւ այլն, եւ այլն, շատ հազվադեպ են էսպես անցնում։ Եվ մեր նկարահանող խումբը փորձում են կադր տեղ, սիրուն կադր ստանալ, ստեղծել եւ այլն, եւ այլն, Արմենի մեքենան են ինչ որ հետո առաջանում, ես եւ Արմենը մեր համար համեստ կողք կանգնած, եւ որտեղից որտեղ ինչ որ տաքսի է անցնում։ Օ՜։ Տաքսին անցնում է, տեսնում է մեզ, փոքր ինչ sense կանգնեցնում է իր ավտոմեքենան, իջեցնում է պատուհանը, ու sense կորցրած հայացքով ինքը փորձում է ինչ որ մի բան ասել, բարձրացնում է sense ձեռքերը, ասում է, այսինքն։ Բարձրացնում է պատուհանը եւ իրանից գոհ հեռանում է։ Ես ու Թադը իրար վրա sense նայում ենք, ասում ենք, ես ինչ տեղ ունեցավ, հետո ինչ տեղ ունեցավ, հետո հասկացանք, որ ասենք որ իմաստն էր ուզում ասել։ Ուզում է ասել իմաստը, այո, բայց իրանից շատ գոհ մնաց իր կատակից։ Որովհետեւ դե ինքը ամենն դեպս գտավ այդ բառը իմաստը, բայց այսինքն կարևորը նույն դեպրով է ասել։ Հա, այսինքն ասեց ու գնաց։ Նույն ձևով անգամ էսպես մուրուկներին նման, այսպես իսպանիա։ Այդ պահին դարձավ, չէ՞։ Ես պատկերացրեմ, որ ինքը գնաց հետո տնեցիներին պատմել։ Այսինքն հավորած հումոր արեց, այսօր նենց հումոր արեց։ Լիացրեք մի հատ այսինքնը նայենք այսօր, չէ՞։ Ման են գալի, չեն գտնում այդ հարցը։ Տեսել եմ։ Լիաննա ջան, դեք խնդրեմ, որպեսի մի փոքրիկ հատված էլ աշխանել, որ դու հրաշալի երգ չես։ Մենք է քեզ կոգնենք կողքից, իհարկե կավաղաղենք այդ ամենը։ Երգես փոքրիկ հատված եւ մենք։ Ինչ երգ եմ ախր ես։ Ինչ ես ուզում ասա, ո՞րն ես ուզում, հենց հիմա ո՞րն ես ուզում։ Հայկական ժողովրդական։ Հայկական ժողովրդական, արի, օրինակ ո՞րը։ Չգիտեմ, որը դու ցանկանում ես, ուզում ես ոչ հայկական ժողովրդական, կարող ես օրինակ ուզում ես Սուլիկոն։ Դեժը ты моя Սուլիկոն։ Չէ՞։ Շնորհակալություն ենք այդ Լիաննա ջան, իրոք քեզ շատ շնորհակալ ենք, որ դու ասել հրաշալի մեզ, մեր շատ լավ ընկեր, հրաշալի մարդ, հրաշալի անձնավորություն, իդեպ յուրականչուր պայերին, այսպես միշտ կարող ես պարզապես հանգիստ առանց անգամ առիթ Լիաննա հետ խոսես, զրուցես եւ միանգամից քո դրամատությունը բարձրանում է, որովհետեւ քեզ այդ առաջնակ, այո, դու այդ պոզիտիվը կա քեզ մեջ, քո այդ աուրան կա եւ իրոք քեզ սրտանց եւս մեկ անգամ ողջունում եմ, նորանոր ամենից ամենաներն եմ ցանկանում քո գլխավորությամբ, որտեղ դու ամենամեծ գլխավորն ես այսպես։ Բացապես մենք այնքան ենք ես ու Արմենը եկել հյուրընկալվել ամենից ամենահաղորդման, սա իր պատասխան հրավեր էր, որ ամենից ամենահաղորդավարույն մեջ մոտ է։ Եթե համալերով կփոխած։ Չէ, եթե անգամ ես բարձապես այն ինչ ասում իրական անկերծ եմ ասում, կապ չունեմ իր հաղորդումներ հետ, քեզ շատ մենք բոլորը շատ սիրում ենք, շատ ապրես դու, եւ վերջում եւս մեկ անգամ Լարա Վեբեր ջան, Լարա։ Լարաչկա, պրիվետ։ Պրիվետ, իսկ Արմեն Թադևոսյանին ամենից ամենայ մոտակա եթերներում կարող եք տեսնել, թեման ասենք, այո, թեման կարող ենք ասել եթերում համեստորեն,
ուզում ես ասենք, ոչ մի խնդիր, 90-ականներ, հետաքրքիր է, 90-ականներ, այո, ամենասիրած, եթե չնայած ավելի 50-ականներ ավելի սիրած են, ոչ թե ես 50-ականները մի քիչ, 50-ականներ ավելի էսպես 40-ից 50-ականներ, քանի որ մեր այս 100-ամյակ արդեն 20 տարեկան դարձավ, հա, 2020 տարեկան, այո, հա, որպես տարվա ամփոփում որոշեցինք անդրադառնալ անցյալ դարի վերջին 10-ամյակի անցյալ դարի վերջին 10-ամյակ։ Անցյալ դարի վերջին։ Հասկանում եք, մենք այն մարդիկ ենք, մենք այն մարդիկ ենք, որ երկու դար ենք ապրում, հասկանում եք, դա կարծում ենք։ Չէ, երկու դար։ Դուք էլ եք երկու դար։ Այո, այո, այո։ Դե դուք չեք պատ։ Անցյալ դարի վերջին 10-ամյակի ծնունդ։ Դե դուք չեք անցալու մտենց դարը հələ որ։ Այո։ Եվ ուտենց եկար խոսացիր եւ շուտով կլինի այո որպես տարվա ամփոփման հաղորդումներից մեկը լինելու է 90-ականների շատ հետաքրքիր։ Իսկ Լիաննա ջան, երբևէ չես մտածել դու հաղորդման հյուր լինես։ Այսինքն չէ, դու քո հաղորդման չէ, ես անկեղծ ասած ես ունեմ սկզբում King ինքս իմ հաղորդման մեջ չմասնակցա, բայց եղել են մի 2-3 բացառություններ, որ ոչ թե որպես ես ինքս մասնակից լինեմ, այլ օրինակ, չգիտեմ, ընկերներ թեմա էինք արել Արման Նշանյանի, այո, խոսել ենք ընկերով, որպես ընկեր, արել ենք հարևաններ թեմա, եւ խոսել եմ Արամոյի, Էմա Պետրոսյանի եւ Արմեն Ամիրյանի հարևանության թեմայի մասին, այնտեղ խոսել եմ, երբ որ անում էինք ATV 10-ամյակի հետ կապված հաղորդում, դե բնականաբար ամենից ամենան, քանի որ ակունքայիններից մեկն է, խոսել եմ։ Շատ լավ։ Դե շնորհակալություն ենք հայտնում Լիաննա ջան, էլի մի անգամ քեզ ես ու դու այս բան հրաժեշտ կտանք մեր սիրելի Արփին եւ Մոսին եւ իհարկե մեր սիրելի ռադիո ջանցիներին։ Մենք կգնանք, դուք կմնաք եւ իհարկե շնորհակալություն ենք նաեւ հայտնում ձեզ իմ շատ սիրելի գործընկերներին։ Ձեզ ենք շնորհակալ առավոտը պայծառությամբ սկսելու համար դրական էներգետիկայի եւ հիմա ձեզ ճանապարհում ենք Գոշի ամենից ամենաերկով։ Թեմատիկ առաջարկ է։ Գնացի, լսում եք Գոշ ամենից ամենա։